Varız. Դպրոցները հարցած տարբերակում չեն, դուք ճիշտ չարձանագրեցիք, այլ ուղղակի մեկ շաբաթ հարցակուրդը երկարաձգվել է դպրոցներում, և ուզում եմ ասել, որ տրամադրված չենք շարունակել հարցակուրդը, այսինքն կանցնենք առկա ուսուցման տարբերակի, իհարկե խստագույնս պահպանելով հակահամաճարակային կանոնները համաձայն առողջապահության նախարարի համապատասխան հրամանին։ Բուհերն էլ, այո, մենք առաջարկել ենք մինչև ամսի 15-ը ձեռնպահ մնալ առկա դասընթացներից, բայց ցանկություն ունենք 15-ից անցնել կրկին առկա անցնել ամսի 15-ից առկա ուսուցման համակարգի, խստորեն պահպանելով հակահամաճարակային կանոնները, այսքանը։ Վերջացրեցիք, ըստ հերթականության։ Առաջին հարցը վերաբերում էր, որ կառավարությունը ասել է մարդիկ կլինեն, որոնք ներդրումներ կանեն, կլինեն, այսինքն խոստացել է, որ կլինեն, որ կապահովեն։ Կառավարությունը նման բան չի ասել, կառավարությունը միշտ ասել է հետևյալը, որ ցանկալի է, որ հոգաբարձությունների խորհրդում լինի մարդիկ, որոնք իհարկե նաև ֆինանսական լուրջ աջակցություն կարող են կատարել գույի համար։ Հիմա տեսեք, անցնելով նաև երկրորդ հարցին, որ տեսնում եք այնտեղ քաղաքական դեմքեր եւ այլն, որ կարող իհարկե փոխնախարար, վարչապետի ընտրական, կոմիտեի նախագահ եւ այլն, այո, տեսնում եք, եւ ոչ միայն Երևանի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհրդում եք տեսնում, բոլոր առայժմ 3 գույերի նոր հաստատված կազմերում դուք տեսնում փոխնախարարներ եւ այլն, մանկավարժական համալսարանի եւ իհարկե բժշկական համալսարանի, այո, տեսնում եք, եւ պետք չի զարմանալ, որովհետեւ գիտեք, որ մենք ներկայացրել էինք վարսակային դրության եւ գիտության մասին օրենքը, եւ մենք մնում ենք նույն դիրքերում, նույն սկզբունքներում, որ այո, չպետք է լինեն քաղաքական դեմքեր, պաշտոններ զբաղացնողներ, ինչը հիմա այդ օրենքը մենք նորից դրել ենք շրջանառության մեջ, ինչը իհարկե գիտեք, որ Սահմանական դատարանը ճանաչեց հակասահմանադրական որոշ դրույթներ, ու մենք հիմա փոխել ենք և հիմա շրջանառում ենք նոր տարբերակ, եթե հետաքրքրվում եք, պիտի տեղեկացված լինեք։ Ինչ վերաբերում է այն, ինչով մենք հիմա գործում ենք, ես բազմից սայտը արել եմ, շատ լավ, նա չեղա, գործում ենք հին կարգով, գոյություն ունեցող գործիքակազմով,
Այսօրվա գործող օրենքների շրջանակում է արվել ամեն ինչ 100% պահպանելով բոլոր տեսակ պահանջները։ Հիմա ինչու այնտեղ այդ պաշտոնյաներն այդպես են կարմար գտել, այդպես են կարմար գտել, ինչը դուք տեսնում եք փաստաթղթավորված, որը կապրենք կտեսնենք, նման հարցեր ձևակերպելը կարծում եմ տեղին չի, երբ որ դուք անձնավորված, անկախ նրանից ում է վերաբերում հարցը, ասում եք նա ինչ կարող է անել, շատ բան, կապրենք կտեսնենք։ Շնորհակալություն խորհրդի համար։ Մենք այսպես ենք նպատակը արմար գտել այսօր։ Նույն խաղի կանոններն են, ինչ եղել է մինչ այդ, որ մեր շատ գործընկերներ ասում էին, լավ չեք փոխել, իզուր եք փոխել, հակասահմանադրական այդպես չի կարելի եղել։ Հիմա մենք նույն կանոններն ենք անում, ինչ եղել է մինչ այդ։ Հարգելի լրագրող, ես շնորհակալ եմ, որ դուք ինձ ասում եք, թե ես ինչ կարող եմ անել կամ չանել, որովհետև դա ավելի նպատակահարմար են գտել այսօր։ Ինչու ենք դեմ, պարզ պատճառով, որովհետև եղել է քաղաքական որոշում, հայտարարություն և հավատարիմ ենք մնացել այդ քաղաքական որոշում հայտարարությանը, որ բուհերի հոգաբարձությունների խորհրդում չպիտի լիներ, որովհետև այն տարբերակով, որով մենք գնում էինք, որ չպիտի լինեն, այդ տարբերակը ճանաչվեց հակասահմանադրական։ Գերագույն խնդիրը նման կներեք այս տերմինի շուրջ այսպես դիալոգը չի, ինչը դուք հիմա հաճույքով անում եք որպես լրագրող, ես որպես ոլորտի պատասխանատու, այս զրույցը չի ինձ համար կարևոր, այդ կարևորը բուհի զարգացումը և բնականոն գործունեությունը։ Ուշադիր, խնդրում եմ չընդհատեմ, ուշադիր, մենք չենք թաքցրել մեր հիմնական սկզբունքը, ինչպես կձևակերպեք դա մի կողմ դրած։ Հիմնական սկզբունքը, որ պետությունը, ով հիմնադիրն է պետական բուհերի, պետք է լիարժեք իրավունք ունենա որոշի, ով է կառավարիչը։ Չեմ ներում, մի ընդհատեք։ Չէ, բայց դուք ձեր անձնական բենեֆիս մի վերացեք այս զրույցը, հարցը տվեմ, թույլ տվեք ես ամբողջական մեր հանրությանը տեղեկացնեմ։ Ես ձեր անձի հետ չեմ հիմա զրուցում, ես զրուցում եմ մեզ լսողների հետ, և ուզում եմ, որ բոլորը մեր հանրությունը իմանա, ինչ պրոցես է գնում հիմա բուհերում։ Բուհերում գնում է պարզ պրոցես, պետությունը չի էլ թաքցրել, եթե հիշում եք, ազգային ժողովում ասվել է 9-0-ի կողմնակիցներին, ասվել է, որ շատ սիրելով, հարգելով մեր սիրելի ուսանողներին, խորին հարգանք ունենալով մեր պրոֆեսիոնալ կազմի հանդեպ, ինքս այդտեղ եղել եմ և կամ համատեղությամբ այսօր, հասկացեք, բուհի կառավարումը լրիվ այլ խնդիր է, հարգելի հայրենակիցներ, որից մեկին այդ աստիճան չպետք է հետաքրքրի ռեկտորի անձը, պետք է հետաքրքրի բուհի գործունեությունը, պայմանները, որտեղ պրոֆեսիոնալ աշխատանք է տեղի ունենում, ուսանողները սովորում են, դասախոսները դասավանդում են և զբաղվում են գիտամանկավարժական գործունեությամբ։ Այս ճանապարհին մեր մոտեցումը, հիմա նոր հետաքրքիր առաջարկ ունենք նոր օրենքում, խնդրեմ նայեք, անձի վրա մենք չենք ֆիքսվելու, հիմա ինչու չեք այդպես արել, այն պարզ պատճառը, որ ես ձեզ ասեմ, շատ բարդ է մեր հանրության մեջ, նույնիսկ այն պայմաններին բավարարել, ինչը որ հին օրենքում կար, բայց մենք ստիպված ինչ ենք արել, նվազեցրել ենք
մինիմալ թիվն ենք դրել հոգաբարձուների խորհրդի 20 20-ից քիչ այսօրվա գործող օրենքը թույլ չի տալի առաջարկվող կա ինչ է ինչն է ձեր ստանդարտը քաղաքական պայքարն դարձնող անձանց Պատասխանում եմ ձեզ, որևիցե բան չէր խանգարում ակնհայտորը, բայց նպատակահարմար են գտել այդպես եւ չենք ուզում հիմա ես կարծում եմ ոչ ոչ մենք կողմ ենք որ պետությունը կրի պատասխանատվություն իրեն իսկ հիմնադրած բուհի ճակատագրի համար